ci dornen te svat svat. Papanelu aireniki andora meknumen sarayusan. Archevum sareruchana par. Archevum yerku tari dashvar. Togunakh paernu kataknera mezet linen andatar andatar. Abi Stili. Ha? Tu ha u hemi asili ikiz. E duk ek minas inase bor yes yani nen sa eli nen siyes nen ser momento onde yani ha eli ha? Yani çe gors tavoğ. Vah mon espaytan alev. Դարի ու հեմի սրան մի դիր ուսը բարգի մեջ տար հե ու մի տեղ բրախի թողարի Արա հմբու, դու մաղարի չարա ճակատագրին, որ դու աննորմալ ես Որտև ես հենց նոր ուզում էի իրականասնե իմ ամենը ճղայն երազանք արա Կոլի աշկիցս Ասում եմ աշկից չեր եմ աս Դե մի քանի րոպե աշկերդ փակի մի հատ ուսապարկից մեջից բան հանեմ, հետո չեմ երևա Yani eski aşkı şerefes. Ara akhir ne ujeli imada zimeş vat bankari es şemaz kanım. Aşkı şahmi yerek ben ağırak açı. Էլ ինչ անվանը կանչ, էլ ինչի պետի իմ անունը կանչվի, ու բապշե էլ ումա պետք իմ անունը, մարդուն էլ կենթանի կենթանի մահկանացնեն, ալա բայսի կյանքա. Ոտեղով մնաց, բիտովքում մարդ կա, կապցորքում? Կապցորքում մարդ կա, կապցորքում հիմա պետք է մեծատարով. Տպտավ մեծատարով, ոսկե ջրած մեծատարով մարդ նստացելն էր. Արա լավ ախերսեն չի կարա շարունակվի է ինչ անենք, պետք է մի բան անել. Հոսենց տապալված չեմ մնալու. Ստե ամեն ինչ էլ կա, դուք մենակ եկեք, տանգ էլ կա, սնարյատներ էլ կա, ամեն ինչ կա. Մենակ թե եկեք հասեք ձեր ախպերյակի վաղամեղիք ճիշտը վերակ ենթանասնելու Լավ մեղր կերեք, մեղր ու պոպոք իրարետ խաղնած Կերեք, որ ուղեղներդ լավ աշխատի Դու չէ արա, հետի ուղեղի համարա Հա Բա ինչա Մինամիոտը ես եսակը տեղադրեմ Են ուժսիքին է վեկալ եք հետներդ Որպես ակսեսուար կդնենք զրուցի վաղ միտե կմնա Դե դավ այլավ կապը ընթատվեց Ասեցի կապը ընթատվեց Դուր ես այդ ծավը տանը Ստեղ, աստիճան ավանդակում Հարա մխո ջան, հետդ կատակ ենք արեք էլ, վերջացրու Ինչ կատակ, ես Երևանից դիվիզիայ գալի դու ասում ես կատակ Իզուր տղեքին նեղություն միտուր, մինասը էրվր է տակ էրել, բելիք սեցերն է սամո ինգերը չի, կել գնանք ապցորկա կասը, մեսա մինաս ենք էլ ենք ալում,
Վարուժես ինչ ես խոսում։ Եսի մինասին չվերաբերվեր, ես լավի ուրիշ ձև էի լուծելու ես հարցը։ Խի մենք իրար հետ կատակ չունենք, հա։ Որ կատակ եք անում, ասեք կատակ ենք անում։ Ինձ քեցում եք նեղվատոբրյակի մեջ, դուք ծիծաղի վանաներ եք ընդունում, հա։ Քել, քել, արի, քել է։ Լավ է։ Normal. Մի հատ հավաքի քեզ։ Ինչ ա եղել, ով ա ձեն տալի։ Ես ձեռներդ վերմակիտ մեջ պայի։ Եղավ, եղավ, հասկացանք, ինչ ես գոռում։ Բարի գիշեր։ Բարի գիշեր, կոնդի գշեր։ Որի սա նորմալին ով վերես կողքս պարկացրեց։ Այդ տղա այսօր քեզ կթել են։ Ինչ ասացիր։ Ասում եմ այսօր քեզ կթել են, տենց լիքը-լիքը չի կարելի քնել էլի։ Արա չափերը տացնում ես արդեն։ Ու դե թողեք քնենք էլի, վայ։ Հոգնածին նայ։ Բակատրեք։ Գժմեցիր ատոն։ Դու գիտես մենք ոնց ենք խնամում մեր թևատակի վարսերը։ Համո հելֆենը միացրու ապեր։ Իրանք չգիտեն էլ մեր հնարավորությունների մասին։ 100% չգիտեն, Համո ջան։ Ոչինչ, Գագո ջան, մենք մեր ուզածինքը հասնենք, ապեր։ Միշտ է դենց հայրը, Համո ջան, ու տենց էլ կշարնակը, յա դիվի Աբիշայը։ Դե, մենք իրա հետ ծանոթացել ենք ստեղից, այս զորամասից։ Իսկ ոնց ընկերացաք։ Սպասիր, սպասիր նորից ես։ Իսկ ոնց ընկերացաք։ Բեռը։ Դեպես իրար դա ապրելով, բան, ինչ որ ընտանուր կամ հագասական բաներ կդանք, որոնց ենք ընկերների մեջը կեղան էլի, ուտպես սկսեցինք իրար չփվել։ Մակարյան, դու ինչ կասես։ Դե յանը ինչ է վարուշու։ Դե ինչը յանը ինչ, հարց եմ տալի պատասխանի, բայ։ Դե ես ուշ ճանաչեցի իրան։ Ես սկզբից վաշտում չէ, հետո եկա տենց շփվեցինք ընկերացան։ Ջամշան, դու պատմիլը։ Այ ինչ ասեմ, ապեր, ես իրան ասես գժինը ման սիրում է, շատ է սիրում։ Հել մի դե, հա։ Այ լո լուրջ եմ ասում, կուրբան ձեզ, ապեր, մինաս հետո ինքն է եղել իմ համար։ Վա։ Բայց հիմա ասենք, ահագին ժամանակա չեմ տեսել ես։ Ինչ մամա, ոնց այ ինչա, փոխվել ա չի, փոխվե, բա։ Համբարձում, դու ինչ կասես։ Ես դե երևի մի քիչ փոխվել ա էլի։ Ախր հավայցն չի կտենց հարցեր տալի։ Դես Զիմինյայի մեր վելսյանը էլի։ Ինը գերի։ Գիտեք ոնց տաներ։ Ես եւ Վարոս Վարոսյանը
կարելի ասել ինչպես եղբայրներ։ Այո, նա ամեն առավոտյան բարի լույսին գալիս էր ինձ զարթնեցնում էր։ Ճիշտ է, ասենք մի քիչ կոպիտ ոչի մեջ, բայց զարթնեցնում էր նա ինձ։ Հակոբյանի համար ամենադաժան մարդն է եղել։ Ինչ էր դաժան։ Բաս մի հատ ասում։ Կա։ Հա։ Ինչ էր դաժան։ Ինքը ինձ փրկեց, որ զորից չընկնեմ։ Տենց մարդը ոնց կարա իմ համար դաժան լինի։ Նա տխուր երաշցուն ասեր։ Ուրիշ ինչ կպատմեք նրա մասին։ Դե ինչպես ընդունված է ասել, որ Վարոս Վարոսյանը ես համար ինչպես եղել է թագավոր եղբայր։ Ընձի միշտ զարմացուց է Վարոսի, Մինասի, մեկ էլ Սամոյի ընկերությունը։ Այ օրինակ ես էլ գուզենի այդ մալ ընկերներ ունենի։ Մի հատ այդ մալից նորից ասա։ Ես էլ գուզի այդ մալ ընկերություն ունենի։ Այո, այո, շատ նախանձելի ընկերություն է։ Այ մարդ, հիմա այսքան հարցեր որ տալիս է Վարոսին բերելու եք թե չէ։ Լավ, ունենց բայ որ ֆոնը պատիկ։ Մենք շատ ենք փնտրել նրան։ Փնտրել ենք ամենուր։ Արեցինք աննարինը, որպեսզի միացնենք ընկերներին։ Այն ընկերությունը, որը բարձր է գնահատվել մարդկանց կողմից, եւ իր ուրույն, դո դե ինչ ուրույն է։ Ինչ ուրույն շուտ երածը։ Արած, դե սпас էլի կասեմ էլի բայ։ Ո՞տես չի մինաս դստի վայ։ Շուտ երածը բալիշ ծովը։ Բատարա, չէ՞։ Հա, բայց ասենք հիմա լուրջ մարոս ընդեղա։ Դե սուս է կելի վայ։ Գնաց մոտոր։ Եվ հիմա բոլորի ծափարությունների ներքո ներս են գրավիրում նրան։ Ձոբսիր Վարոսն է։ Դե հիմա ես ենք գտել։ Էս չէ, վերջը մարդ է։ Հա, դե մարդը ինքն էլ կորած չէր։ Դոլը պետո ջան, արի տեսնի մեզ իսկականից դուր եղեիր։ Առաջի վաշտ էին տեղափոխել։ Հա։ Դա ուրախ ենք որ կաս։ Գնա։ Ես էքսեմի իշկենեց, ես էլ իրեն Վարոսն իսկականից եկել է հումորով բան կինեն։ Ես է ավայ կադր փչացրի։ Արդեն Կուրման քեզի, ես դու ես ախպեր ջան։ Բարոցերին քեզի վարի։ Դա թո բայիշ պտիա դե կարե։ Օլո, ապա, դա լավ է, ծիրու։ Դա բացուկը գարա տվեք։ Ջո, մրցած, մրց։ Ուղիղ ջոս, օրո։ Օլո, ապա, դա լավ է, ծիրու։ Դա բացուկը գարա տվեք։ Ուղիղ ջոս, մրցած, մրց։ Ախ! Ախ! Ախ, փող, մեջքը ֆլը, թողի, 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 թող։ Փող, ուր է դյարա։ Ախ, մեջքը։ Արա, ուրա, ուրա, սաղ դու ես, արա, սա հելելի քիթ մրուտը Թայլանդակ է, մարա աննորմալ։ Ես ասիլը վերևն ես, չես իջե։ Ախ, ուրա, սովոր ես, ի՞նչ ախոս։ Գելիբ գլուխդ կջարդեմ, արա սա։ Վախ։ Մեկ հատ վազիկ ֆելչերի հետևի շուտ երեք։ Ախ, թող, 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 թողի, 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 թող։ Արածամ, հիշում ես, այն որ Մինաս աղջկա բարի կերակը մտել էր տեղերը, շարա։ Ամոչ չեմ հիշում։ Արա, սա որ ներմերս լողում էիք, էլի։ Կամաց, կամաց։ Արա, դա լավ է, արա։ Դա դե ոչ չի դզում։ Արա, դե ասենք, ամեն ինչ սրտովս է, նորմալ է։ Պրոստե դուք չկաք, էլի, ասենք, ձեր նման տղեկ չկա, որ հետները շփվեմ։ Ջոգիր։ Ան չմնաց, Վարոս ջան։ Դիմացի։ Ստեղել են այս պատմությունների մեջ ընկանք, որ ի՞նչ պատմություն, հլը պատմի։ Երկար պատմությունը հետո կպատմեմ։ Լավ, դու գնա ваш տղերքի հետ եղի։ Ես գնամ հրանգավորեմ գա։ Այս 4-րդ ուստավ ես մցրել, հա՞։ Հալալա, հալալա։
Հետ գնա գագու։ Մի քիչ հետ գնա։ Գագու չես լսում, ասեմ հետ գնա, որ պարանը ձգվի։ Նա վերջ գագու ջան։ Նորմալ ամեն ինչ։ Գագու, ապեր դիմացի։ Դու ուժեղ տղա ես։ Դու այդ պետքա ապացուցես։ Հիշում ես Ռեմբոյին ոնց էին Գյուլեկը իրանց մարմնից հանում ապե։ Տակացած երկաթներով վառում իրանց վերքերը։ Հիմա դու այդ տաղն ես գագու։ Դիմացի մոյ բրատ։ Պինդ կանգնի ապեր։ Նաստարտ Վնիմանյու մարշ։ Վերջ պրծար է դարդից ապետ։ Բորի մական իսկականիս հեստեն ամ։ Այդ վաղ տիճակն ես հաստատ լուրջ կիրմի։ Լավ էլի։ Այդ տղա է դիշ ձերի քոսաց, ու դու չես ասկրա զիլը շոր եգ է, դու պտի մերազ ենիս, դու պտի շնչակը դուր է ենիս ամի։ Եկա։ Ներեք։ Հալա, Մակար, ես ինչը… Շուտ արեք, արագացրեք։ Մինաս։ Մինաս։ Մինաս, ես ինչը… Արագացրեք։ Ախարը… Շուտ արեք։ Մինաս, Մինաս։ Չան, Հարոս… Հրա ես ինչ է եղե, տղեք, ես ինչ է կարե, Մինաս… Հարոս… Հոսա, հրա գոնե դու մի բան ասա։ Ես բան չեմ կար ասեմ։ Ապճան, որ… Հա… Հանգարս գնացի են աշխար։ Ոչ մի են աշխար գնալ չկա, դրա մասին մոռացի։ Ոտը, ոտը հերի չէ։ Մինաս, հրա ես ինչ է եղե։ Ապճան, բեր տնեց իգին որ տեսաս, ձեզ որ ես, ես ենի։ Ես… Մինաս… Մինաս… Մի բան արա, արեստական շոշարությունա, բանա, մի բան արա։ Պչի բերանի մեջ։ Այդ գայս իշկ ենես։ Սողոտ ու խայդերակ չիս իս իշկ ենես։ Արա լավ էլի, արա… Ձեր ես արնում արա, դե լավ թարգետ էլի արա։ Շակ արա, արա շակ արա, արա շակ արա, արա շակ արա, դե լավ է։ Մակար արի։ Դուք մար չեք վապշե։ Արա դուք ով եք վապշե։ Այդ ինչ գունավոր գուլպա էր այդ տղա։ Մինչ հիմա դու ուստե ում հակին ես տեսել գունավոր գուլպա, այ խիզախ տղա։ Պարոն Վարդանյան, ես էի այդ խիզախ տղե։ Ո՞նց այդ քո գուլպան էր։ Ճիշտ այդպես։ Բան չէր քաջիկի ձեռը։ Է շատ իմանամ, երևի վերցրել էր հետը խավար մաղար դներ տեղը էլի։ Վերջա, լավ։ Քաջիկ, որ դրսում հարցրեցի, ինչի չասեցիր, որ այդ քո գուլպան չի։ Դե ինչ ասեի։ Ո՞նց է ինչ ասեի։ Լավ, քո հետ հետո կխոսամ։ Էդ ի՞նչ գուլպա էր այդ։ Տնեցիկ ինչ ղրկել էին, էդ էլ հակա։ Տնեցիկ ուղարկել էին, չաքն էիր, հետ ուղարկեիր։ Ինչի եք Մելիք Սեյթյանի բերանը լեզուն տնում, հա։ Լավ արում, որ խոսում ա։ Ո՞վ ա տեսել բանակում գունավոր գուլպա հագնեն, հա։ Կարո՞ղ ա։ Վարդիկտ էլ ա գունավոր։ Ոչ մի կերպ։ Ո՞վ ա քաղաքացիական Վարդիկով։ Ոչ մեկ։ Հանեք շալվարները։
Համբարձում։ Հանի շալվարդ։ Ադամ արդեն, չէ, ուր հանեմ էտ, չէ, ապոտ այդ, համաչում եմ էտ։ Հանի ասեցի, ումից ես համաչում։ Չախար։ Հանի շալվարդ։ Հելավ հիմա, հա։ Հեբետ բարձրացրում։ Աղմոր։ Հեբետ բարձրացրու։ Չես! Հակոբյան։ Ամինաս ջան։ Դիմացել ես ինչ եղել։ Չէ։ Դա։ Կարգի վեշմի շոգի մեջ պատրոն է։ Չէ, չեմ ստեդի դու ես դեր հետը չէ։ Պրոստեքսեմ։ Կարող ա մեր վաշտից։ Ինչ որ մեկի մոտ պատրոն բան ես տեսել։ Չեմ Մինաս ջան, ոչ մեկ մոտը չեմ տեսել։ Դա ձեր վերջնական պատասխանն է։ Հա։ Պատասխանն ընդունված է։ Կհանդիպենք կարճատել դատարից հետո։ Աբոլ ֆոտո։ Էսի մեր թատրոնի ազնակազմն է։ Բա դու ուր ես։ Դե ես դա չկամ էլի։ Այդ աշկից դու թատրոնում չես աշխատում, Ալբերտո։ Է, անցի առաջ։ Էսի հայտնի ռեժիսորը Գերմանիայից էր եկել։ Է, հա, բա դու ուր ես։ Դե ես դա չկամ, փորձի։ Ինչ փորձ այդ տղա։ Ներկացման։ Այդտեղ այդ փորձը քեզ ապագա է։ Ինչ փորձ։ Հայտնի ռեժիսորը Գերմանիայից եկել ասելածտեղ մի հատ հետը չես նկարվում, որ աչքը մտնես, բանը մյուսօր Գերմանիա կկանչեր, բան կանեն, չէ փորձ եմ անում։ Ինչ փորձ։ Փորձան քեզ։ Անցի առաջա ներվերը չունեմ։ Էսի լավ ստացված կերպար է, էստե դա աշխատանքային բան։ Հա։ Այսի ես ու ճպլ ենք, որ վերվարածներում նկարվում էի, այդ վաղ նկարվել ենք։ Հո դու աննորմալ չես։ Ինչի՞։ Ինչ ճապալ ես Պշտիկյանն ա հիմար։ Էլի սկսար համբարձում։ Ինչ Պշտիկ։ Լտենա։ Լտես ես։ Ոնց որ Պշտիկյան է չլնի։ Հա էլի, ոնց որ։ Ինչը ոնց որ, ասում եմ շատ նման ա։ Հա կարող է նմանեն, բայց նույն մարդը չի։ Կամ զույգ աղբերներ են, կամ հաստատ Պշտիկյանն ասում են։ Դուրլը։ Սպասիլը։ Ես նկարը դուր մոտս, ես տանեմ տղեկին մի հատ ցույց տամ։ Համբարձում դու էլի բայց։ Ստոպ։ Ես ինքս կբերեմ։ Ասում եմ, հա։ Յա։ Չի հասկացա։ Դուստել է, դուր, դուր։
Աբուլիկը Բշտիկյանը ի՞նչ գործ ունի։ Է, բայց ես էլ եմ այդ ասում, պարոն Վարդանյան։ Ես ասում եմ, պարոն Բշտիկյանն է, ինքը ասում է, չէ, չպլնա։ Ու դու ասում ես կամ ասես մամյասը, յա։ Նա բայց ինքն է ասում չպլնա։ Ու դու ասում ես, յա։ Ինքն է ասում, ինքը երեք բարեկամներին ասում է, դու ի՞նչ գործ ունես։ Ոնց, բարեկամները։ Տարտար, Տարտուր ջան։ Լսում եմ։ Վարդանյան ասեց, որ Աբուլիկը Բշտիկյանի բարեկամն է, հա՞։ Հա, Վարդանյանը հենց տենց էլ ասեց, ասեց Աբուլիկը իրան կարա ասի չպլ։ Բայց քո համար, պարոն Բշտիկյան, որոքումուն։ Բայց Աբուլիկը ասում էր, Աբուլիկը ուրիշ բաներ ասում։ Դե ինի մուզմուզա, ինի ինչ պետք է ասի։ Է, ես չեմ հավատում։ Է, ես էլ չեի հավատում, որ դու մի օր կարաս տղամարդ դառնաս։ Է, ալովդ մնա, հա՞։ Այդ տենում ես, այ օրինակ առաջ են ժամանակներում են աղջիկ վախտերը, դու կարա իր ինձ տենց պատասխան տայր։ Չէր կարա, կտայ բերան բերանդ կխառնե իրար, իսկ հիմա… Հիմա աղջիկ վախտ չի եղը, ես միշտ էլ տղա եմ եղը։ Այ աղջի, չես իշում, որ շալվարի տակից յուպկա էր հագնում։ Ադե արդեն համը հանեցի է։ Ստամ։ Ինչ ես սրա այդ գլուխ դնում, արա։ Սրանից հետո մի հատ էլ ես ասեք, ես կանեմ ճշտի ասպարես, եղավ արա։ Արա դե սենց չիլնի է։ Ինչը չիլնի։ Արա դե ինձ պտի զանգեին, ես զանգեի սպասում է։ Հա։ Ասենք դու չլսեցիր, որ ռազմականից են եկել։ Սպասի թող գնան, նոր հեռախոսդ կվեկալես, կխոսաս։ Արա չէ էլի, այդ իր կարևոր զանգեր էլի։ Արա դե զանգ է ստանում է։ Էսի չանում, զինվոր ինձ մոտ։ Շարքային ամբարձումյանը ներկայացել է ձեր հրամանով։ Ազատ։ Այդ ի՞նչ դրիր գրպանդ։ Այդ բան էր, կտոր էր։ Անիտենամ։ Եվ գիտեք, հիմա մեր դասն է, հիմա ընդմիջում է, էլի, ես պտի գնամ, որ հասցնեմ, ես չեմ սիրում ուշանամ։ Անիտենամ այդ ի՞նչ էր։ Ճիշտ ասած, մարտավարությունը իմ ամենասիրած առարկան է, ես պետք է գնամ, որ հասցնեմ, էլի։ Համբարձում չես հասկանում։ Հեսա։ Այդ գրպանը չէիր դրել։ Լավ, ես հասկացա։ Եկեք դասը սկսենք, էլի, ես գնամ նորից գամ, հեսա եկա։ Լավ, թող գնա, ինքը համբարձումն է։ Գնա համբարձում։ Շնորհակալ եմ։ Էյաս, մայ շնորհակալ եմ։ Լսում եմ։ Զգաստ! Ձերկերտ ինչ ես բարձացրել, իչացրու։ Այդ ինչ ես պահել, անիտենա։ Եյ, բասմ ես կտոր, թաշկինակ, ես ինչ իմանամ ինչ։ Այս ի՞նչ գործ ունի մոտդ։ Աշխարհ աշխարհով, մենք մեր դասերով։
Ha babos, çi kareli dersin entedil. Teçi kalizmi şartanı mı? Gerek verme git. İntonasyayı ov laf tığa. İntonasyayı ov laf tığa? Ha. İntonasyayı ov laf tığan. Hamar bu meyen tığan. Böyle ile intonasyayı şnurif. Porsuma vah alaçasnel dimatini negatmamb. Ya. Diskan çe martik asın gidenk. Duho ben inç uzum elini duho ben asum. Duho ben hosum. Asın kadar asız. Limiyat iste avli ara. Asi. Ha ise kadlin gahpid. Kadar gır gitse muşki duho genaga. Hemen içe duho ben asım, duho ben anım. Haber Mats, o sen intona çay ulaftık enum apet yanı yor. Boş megi. Mats ari utes, uridan karoga yeganak stertsen. Ay eta vatange. Bats akhil vons petka yeganak stertsen. Ara de çek jogum artin mer dasa verats vuma hasu batas khani. Asen geski sima zangumem. Khosmeng. Vegal hela khosit. Dersin ki sima çem zangum. Bas du uşa dedim intonasyen hetevi u estaydem khosa. Çugit. Vegenat. Alo? Alo? Barif ziz. Barif ziz? Kenarikin kareli ya. Stek kenarik çıka. Viz pet kareli mernem sıltit. Miyat pohan seli herda khose. Vay yunger can asetsi stek kenarik çıka. Sıkhan ez zangel. Ya. Denem ez kajik. Hemen oriz az zangeli. Vegal herda khose. Alo. Apele kenarik intu. Vur kenarik ines uzum aper can. Denem ez kajik. Denem ez intonatzen işken ben pohez. Gartın uriz zeviz khosum. Et kapçuni vor eto et gadun ke kıtnez ban ke hanes tabas yevaylen. Hala mi atan zi zangi? Zangets vegal eda khosit. Alo. Oğlum hala! Kınariki neyi kuzum? Çar atonem ha. Ay denem es jam şinto netsen işken bana pohum. Masatena, es dasi imastena. Ur bağa misur intonasyon laftaga çıkara. Intonasyon, ira ambogş tonasyon erov, hayt nebuma verak entanasman başnum. Yerfor, handi buma gagaparatiyayın. Gagarapa... Gaga para bitiyor ha? Gaga para bitiyor. İs gaga para bitiyor ne lira yaptın galisa? Yan katayı pol satıyor ne diz? Eto. Yer grut git. Ah, mit Pichum, Verch. Das, rup mit Pichum. Weil es mehr nem Kossert in Minaschan. Es ist dicht, Wachtin, ent Pichum da wird. Da war von Agu, Brat. Che, oknen Pichi, Garikjan. Jesu sind sie im Heimestan. Ooh.
Uf. Ես ինչ արիկա եղբենյակ։ Ոնց էր քիմիական լուբ կծածլնեն մեր սպալնիում։ Օրինակին ոտերից հեջ էլ ոտ չի գալի։ Իմ ոտերից է ոտ չի գալի։ Դվոն չի գալի էրը։ Մխո բաճխանենք որ էթ անգլվացույն։ Խանեք, բայց գոնե մեկ-մեկ, հերթով։ Գոնե մաններից մեզ ընտելացրեք ես բուրմունքին։ Ապեր իմ ոտերից ոտ չի գալի։ Ես ոչին դու խեմ ծալում իմ ոտերին։ Հանարավոր չի որ իմ ոտերից ոտ գա։ Այդ դուխուտ ոտը ես երբեք չեմ սիրել, ջեմշ։ Մի բաբշ եմ զզվում։ Ախարա, ես ի՞նչ ա։ Տեղեք ձեր զենքերը դրեք պատյանների մեջ, շուտ արեք։ Ես ի՞նչ դիմա բռնես տեղ։ Արա, հելեք ձեր բացիկը կտարեք, գցեք դուս, տվեք արևին մի քիչ։ Ամեն ինչ մտածված է, Վարուշյան, դու արխային գնաքը գործելով եղի։ Արամ, նա գոնե լուսամուտ բաց է կարես, կմեռնեմ ես հոտից տեղ։ Ե։ Այս պահերին պետք է Վարուշի խաթերով գնաս, թե չէ միկրոինֆարկտը պատրաստ է։ Աստար, դիմանյու, մարշու։ Ուխայ։ Հիմա ոտերս ոնց են ուրախացել։ Ուֆ։ Ահա, մի երևի ես կոմպլիմենտներ եմ անում։ Իսկ իմ ոտերը հիմա ինձ ինչ վատ բան կա ասում։ Ինչի՞։ Լստեղ նայք տեսեք ինչ է։ Բայց ջեմշուրերի հեչ ոտերին էլ չի։ Ապերին ոտերը սխանել բարձածած ոտերին։ Վասիկան կյավ տեսած ոտեր են, էլի, հենց ինչ է էլ է որ։ Այն գոտերն է բոշկեք տեսած ոտեր է։ Այմ արդ ասում եմ հաստատ ինքն այսի, Բրշտիկյանն է, ում էլ որ ասում են հաստատ ինքն է։ Արա, բայց չոտքի շատ նման է։ Ապեր աշկիս հետ աբուլիկը Բրշտիկյան հետ լավ էլ դոստը, հա։ Ես է բդիս գուշ էլ նենք, էլի։ Արագ-արագ բարձրացեք։ Համբարձում։ Տեսնեմ լուսանկարը։ Դուր տեսնեմ։ Շահասկացա։ Ես ինչ է։ Ով այս սարքել։ Ուր այդ զինվորը։ Արդանյան։ Վերջ, Ալբերտոն իր դերասանական կարիերային և այս շքեղ կյանքին ասեց ցտեսնյակ։ Կարաս բացատրես, ես ինչ է։ Ես լուսանկարա, որտեղ ես եմ ու մեր դերասաններից մեկը։ Ինչ դերասան, ինչ բան, ինչ ես խոսում։ Ես պարոն փող գնդապետ, ինքը դերասան ա, վերվարասները մեր խաղում, չպլի դերը։ Ահա, հիշեցի, ինչ էլ նման ա տնաշենի տղեն, լավ տարպայի։ Thank you.
Չէ, բայց այդ հետի չես անում։ Սպասի։ Չենք անում։ Գրկից։ Հա, բայց մեր մոտ ատբոյ ժամ ա։ Գրկին։ Չի ասում։ Սեղմ իր կրծքի։ Ինչ անե։ Սեղմ իր կրծքի։ Ա։ Այսինքն ինչի՞ս։ Համբարձում, այդտեղ այս ի՞նչ է վիճակդ։ Ոյ, կներեք, պարոն Վարդանյան, ես չգիտեի, որ դուք եք։ Համբարձում, այդտեղ համբարձում։ Համբարձում, վեր կացել է։ Ո՞ին այստեղ է։ Համբարձում, ես վեր կաց։ Ո՞ս գաս։ Ինձ գաս այդտեղ։ Յա, քնեք, քնեք։ Ինչ ես այդ սապոգը գրկեք հնը։ Չես հասկանում ինչ եմ ասում։ Ինքը ինձ կանչեց։ Ասեց արի ինձ գրկի, հա։ Ճիշտ այդպես։ Ես չի խոսում ես տղեն։ Ճիշտ եմ ասում, պարոն Վարդանյան, սենց սկզբից մատով կանչեց, ասեց արի մոտս, հետո ասեց ինձ գրկի, ես էլ տենց գրկեցի իրան, հետո ասեց սեղմիր կրծքիդ։ Ասի ինչ ասիր, ասեց սեղմիր կրծքիդ։ Ես էլ նորմալ կրծքեր չունեմ, որ սխմեմ, բայց դե ինչ որ այա հիմա արեցի ու սկսեց ձեր ձերով խոսալ։ Բատինք են։ Է, չէ ինչ բատինք այդ աղջիկը։ Է, միատ ձեներ, հա, յա։ Եվտեպ արդուն ժամանակ շատ ա ուղեղ աշխատում, մել կիսակուն ժամանակ։ Մետ բատինք են դիրտե։ Ու հանգիստ քնի եղավ, մեկ էլ որ տեսել եմ, բատինք են գրկե քնել ես է համարձում։ Մել ձերջը չես պասնելու։ Լսո՞ր է։ Այդ կոմոց յո։ Ույն այս տղեն։ Վայ, վայ, ասմա գրկի, ույն այս տղեն։ Քնեք։ Եմբելո ջան, երազ մերազ էիր, տեսե։ Հա, Հակոբյան դորից գուշ կմնաս։ Արա իզ վրաշենեց, մի քիչ զուսպ քնի էլի, առանց էմոցիաների ու կրքերի, հասկացար։ Հա, հա ու հիմա ասել է ինչ արա, սաղիս հանիր քնից, այ աննորմալ։ Հեռանում եմ քեզանից։ Սպասի էլը։ Ճիշտ է, ես կուրտ չունեմ, բայց Գարիկի հետ պարապում ա, շուտով կունենամ։ Դու ինձ պետք չես։ Գնա դավաճանի մեկը։ Բարա դե լավ էլի։ Ես էլ քեզ զուսպ քնել եմ։ Հակոբյան, ուտը համարձում, համարձում, հեկացի տո։ Վայ զգաստ։ Ձենը ինչ ես կսեք ալուխը տա, ինչ զգաստ։ Ես ինչ ես բատինք եկել լսրես տողվերը։ Է, հաստորեն քոմոտ է կան, հա։ Ինչ ես ասում այդը, ինչ ես ասում, հա։ Վայ համարձում, դու ավելի շուտ ինձ են աշխարը կուղարկես, կա ես լեծենանտ կդառնամ։
Niye? Neyiz karki ya? Ha, tabuma. Aşker ismeş ney? Aşkerik meş denemem, ur saç okuçan het, talar ne likunes. Çe, iska kanis tabuma. Ben çiyes, mi botat, baye boy hakel. Esmeknel, tari futbol. Vartanyan nasır. Ասես մի ոտիտ բացինկա կաքնես, այն մի ցավացող ոտիտ է լաթի։ Մի որ գլխիդ քեսը ցավար, բդի գլխակը քիսը իր քեսքես դնեիր։ Դե ոնց ասելա, տենց է արել։ Հերը ես զարմանում եմ, այս ինչ բարքերին։ Միսիս քայլիլի քես հարմանա քաջիկ։ Չէ, վայ։ Հերը բդի իր քուստի լաթա քի քու եմ ազատ ֆտֆտայ քաջապուրի ջան։ Մի ասինգիս ձախյանդ որ վնասվել։ Բդի դերանով լապատ կբռնիդ, ես մի գով ավտոմատ։ Չէ։ Չէ ուջան։ Ուրեմն այդ քուսն է լաթակի, հանգիստ մանարի քումար։ Հո։ Եբա իրեք ժամայդ եմ ասում։ Գրա։ Գանսույան։ Եթե մի հատ փայտիկ վեգալ, արի հյուրա սիրվի։ Կամ հյուրա մի սիրվի։ Ըստ քո աշակի։ Bana hop! Esmen paydik et. Hele coş pedala ek engele sözüme zeytunu des deren hop. Zeyiz aylı iş çıkar abeyim o. Arad, zuba çizken inçem bol modnere çek bağım. Ya sarman kem kadırım. Ma vur matov vekal hem kalın. Çe, matov çe. Batin ki kıthani votero vici meçe. Dehani, spasım hem şu tara. Laf tur tur mi hatut hem tur. Արա ես բապշը խիկ ես կանչեցի, որ մենք հայերս, որ շատ հյուրասեր ազգ չլնենք, ես կես սկիչ է ել կանչի։ Սաղետ հյուրասիրությունն էլի, ես թանգացումներն է ենգավ էլի խայսյատներս չթարգինք։ Դե արլավ աղես դուղում եմ դեղ կուման նստիս բաղվի քանի տակա։ Արա ես ինչ եղա։ Սուվը վրավիտներ անը մարա, ինչ եք վրիցը սայ լեկտիներ։ Հաբեր կարող ոտի զաբանա։ Ես է կովն էի հարա։ Թե չէ ապեր տիզը շատ իմանա, մարդա թե անասունա։ Ինչ ասիր արա։ Թե չէ ապեր ուզում ասեմ, կգա գբարցանա կտենա մարդա, գիշնիք դողի իր ամար կգնա, էլի։ Արա այ լոխում, ես կու ասացի հիմար եմ իք եշեն պատժում։ 1826 անգամ ասել եմ արա, մի բամ որ ասելու ես լնեմ, քծի, հետո բեռնի, նոր ասա, իսկ դու մենակ կցում ես։ Ես չէի ուզում քեզի վիրավորեմ, մխո ջան։ Արի մի հատ մեջքս քորի։ Ախ, վախ։ Բան ի՞նչ ամեն, աննորմալ է։ Հանի շոր էր, դապեր շուտ արա, հանվի, հանի։ Ո՞նց հանվի։ Հանհանհան։ Արել չեմ դիմանում, ջամշ։ Արես ինչ եղավ իմ հետ, լեկորի։ Ah, let me go.
չեղավ։ Ոբ էր արի գնանք դաշտը ամոթա էլի։ Ես ի՞նչ ա ձեր վիճակարա։ Այդ ես եմ ասեմ, որ հավի պարոն Մարգարյան։ Այդ տղա։ Պարոն Մարգարյան, իսկական վախտ է, պտի համվեր, ուրիշ ձև չկար։ Այդ պահն էր եկել էլի, որ պտի համվեր արդեն։ Բայ ես սր… Որ ես զոր եմ ասի տարասկում տգլոր եմ էղէ։ Հելը տես մեջքս տեղնա թե կերել են։ Տեղնա, ապեր, տեղնա։ Հարը պեց իտ ինչ էր ընգավ ճանը սար ալը տինամ։ Աղվես էր։ Ա։ Աղլուծ էր։ Ա։ Շակալ էր։ Այ։ Տվար էր։ Տվար կլնի, ապեր, տվար։ Կարող է բանուգործ չունես։ Չի հավատում է, ասում եմ իմ աչքով տեսա, որ այդ մխոր, այդ ջամշուանի համար ստրիպտիզ էր պարում։ Լավ էլի, դու հաստատ խելքդ գցել ես։ Կանչի հարցրա, ասում եմ, ես ինչ ա ձեր վիճակը, ջամշուանն ասում ա, թե ես եմ ասել, որ մխոն շորերը հանի։ Մերդ ոնց կարող է մխոն ջամշուանի համար, պարի, էն էլ զորամասում, էն էլ… 3 pieces.